Բարև ձեզ։ Եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցակիցս Հոյդաբյուրոյի Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանն է։ Բարև ձեզ։ Բարև։ Պարոն Մանոյան, երբևէ կմտածեիք, որ հայ-թուրքական հարաբերությունների մասին կխոսեինք, դրանցում շտկումներ մտցնելու վերաբերյալ կխոսեինք, եթե պարտված կողմ լինեինք մենք։ Քեի պատկերնախ չէի պատկերացնում, որ պարտված կողմ կլինենք այն վիճակում, որ մենք էինք սեպտեմբեր 27-ից առաջ, ամեն դեպքում կարելի էր խոսել Հայաստան-Թուրքիա, հայ-թուրքական հարաբերությունների ինչ-որ շտկումների մասին, երբ որ մենք ավելի վիճակում էինք, ողբերես հաղթանակող կողմ էինք, բայց հիմա, որ հենց նույն թուրք-ադրբեջանական տանդեմի ներխուժման, հարձակման արդյունքում մենք ունենք շատ ծանր հետևանքներ, պարտվել ենք բարիպունի իմաստով, կարելի է նույնիսկ ասել ծնգի ենք եկել որպես պետություն, այդ պայմաններում, երբ որ ինչ որ քաղաքական ուժ այս դեպքում ավելի վատ իշխանությունը խոսում է հայ-թուրքական հարաբերություններում ինչ որ շտկումներ մտցնելու մասին, դա արդեն կարելի է մտածել, որ ոչ թե չիմանալու հարց է, այլևս մեկ տրամփանդյուն գա, որ սա ոչ թե ամեղսունակություն է, այլ դավաճանություն է, ուրիշ կերպ կարելի չէ բացատրել։ Այս պայմաններում, ապրիլի 24-ի այսպես նախորդին այսպիսի հնարավորություն տալ Թուրքիա, ուրիշ կերպ կարելի չէ մեկնաբանել կամ բացատրել, ես իրավական իմաստով չեմ ասում, որ իրավաբանետող իրենք սպահվեն իրավական հարցը բարձրացնելու, բայց սա պարզ քաղաքական իմաստով դավաճանություն։ Դուք ասում եք այն ժամանակ, երբ մենք պարտված կողմ չէինք, կարելի էր խոսել հայ-թուրքական հարաբերությունների բարելավման մասին, այն ժամանակ էլ Թուրքիան ուներ նախապայմաններ, հիմա էլ ունի նախապայմաններ, ո՞րն է տարբերությունը, այն ժամանակ մենք չէինք ընկրկի այդ նախապայմանների առաջ, այսօր կարող ենք։ Այսօր արդեն, երբ որ մենք ենք այսպես ասած նախաձեռնում, այս պարտված, հենց իրենց առաջ ծնգի եկած իրավիճակում մենք ենք այսպես ասած նախաձեռնում, դա արդեն նշանակում է, որ ձեր ցավը տանեմ, թուրքեր ջան, մենք պատրաստ ենք, ինչ ուզում եք կանենք։ Ուրեմն այն ժամանակ կարելի էր այն իմաստով, որ ոչ թե որ պետք էր առնել, այն ժամանակ էլ պետք էր նախապայմաններին դեր դալ, բայց այսօր, երբ որ այս պայմաններում նախաձեռնվում է, դա արդեն նշանակում է, որ ուրիշ նպատակի հետ է բնդում։ Սա չի կարող լինի իսկական խաղաղություն, սա չի, ոչ միայն արժանապատիվ խաղաղություն չէ, իսկական խաղաղություն։ Ինչքան ուզեն թուրքերը, եթե դու դալիս ես, պատրաստ ես արդեն դալու, էլ ավելի պիտի ավելար իրենց պահանջկը։ Տեսեք, շատ սխալ դյուրըմբռնում կա այսօրվա մեծամասնության մոտ, քաղաքական մեծամասնության մոտ, իշխանության մոտ, որ նախ սկսած վարչապետի այդ հայտարարությունից, արդյոք երբ է սկսվել, մենք դժտամացել ենք, եթե չի իմանում, բացատրենք իրեն, բայց ես զգացում եմ, որ կհասկանա արդեն, որովհետև խոսքը ցեղասպանության մասին չէ, ցեղասպանությունը վակումի մեջ չէ, որ Թուրքիան գործադրեց, մենք իրենց համար ոչ թե Ազգային ժողովի փոխոսնակ Լենան Նազարյանն էր ասում էր, ոչ թե կառուցողական չենք եղել, դրա համար թշնամի ենք, մեր գոյությունը իրենց համար անընդունելի է, վերջակետ, եթե այս կանը չեն հասկացել, պետք է մի քիչ գնան պատմությունը սովորեն, որպեսզի հասկանան, որ ոչ միայն մենք, այլ շատ ուրիշների հետ Թուրքիայի վերաբերմունքը նույնն է։ Նույնն է նույնիսկ օրինակի համար Վրաստան, բարեկամ, իրենց բարեկամ համարվող Վրաստանի հետ։ Այսօր Վրաստանը փախելով այսպես ասած ռուսական ազդեցությունից ընկել է կախվածության մեջ թուրք-ադրբեջանական տանդեմից։ Եթե դա են ուզում, թող բացահայտ ասեն, թող չխապեն ժողովրդին, ինչպես մինչև հիմա խապել են։ Եվ արդեն Լենան Նազարյանը խոստովանում է նույնիսկ, որ սա նախնդրական ժամանակի խոսակցություն, պետք է բոլորը խոսեն, խոսենք, բայց երբ որ իրենք են սա դարձնում, այսինքն հայկական կողմն է Հայաստան-Թուրքիա հայ-թուրքական հարաբերությունների վերականգնումը դնում, բերում օրակարգ, դա արդեն նշանակում է, որ այլ նպատակ է
հետապնդվում հատկապես այս պայմաններում։ Բայց արտաքին գերատեսչությունը հստակ շեշտադրում է, որ ցեղասպանության ճանաչումը մեր արտաքին օրակարգի առաջնահերթություններից մեկն է։ Հետևաբար, այս կոնտեքստում հնարավոր է պատկերացնել, որ Հայաստանի ներգործող իշխանությունները հանուն հարաբերությունների կարգավորման կարող են անել բաներ, որոնք անընդունելի են եղել։ Նախ պետք է արձանագրել, որ հատկապես այս պատերազմի ընթացքում ավելի շատ պատերազմի դատարից հետո Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը և իշխող մեծամասնությունը իրար հակասող շատ բաներ են ասել։ Այնպես չէ, որ իշխող մեծամասնությունը ինչ որ ասում է, արտգործնախարարությունը նույնն է ասում, և այդպես չէ, որ ինչ որ արտգործնախարարությունը ասում է, քաղաքական մեծամասնությունը գիսում է։ Այսինքն նույնիսկ այնքան հակասական կարծիքներ կան, բայց ճիշտ է նաև, որ օրինակի համար ըստ մեզ սա այդ հայտարարությունը ճիշտ չէր, արտգործնախարարը ազգային ժողովում հայտարարեց։ Հիմա որ Ղարաբաղի հարց էլ չկա ըստ իրենց, ըստ թուրքերին, ուրեմն պետք է որ Թուրքիան հաստատի, երևի դա փորձել էին քաղաքական մեծամասնության այս քաղաքական ուղղությունը ինչ որ դրա անբանական բանաձևի մեջ դնել, բայց սխալ դուրս եկավ։ Այո, այսօրվա իշխանություններից ամեն ինչ ակնկալելի է, երբ որ հող հանցնել են, էլ ինչ խնդիր ցեղասպանության ճանաչում է, չէ, ինչ տարբերություն։ Հանցնել են, չէ՞, հողը։ Ոչ թե գրիվով են կործրել այդ ամբողջ տարածքները, հանցնել են։ Ուրեմն այդ իշխանություններից ամեն ինչ կարելի է ակնկալել, որովհետև իրենց հիմնական խնդիրը ոչ թե ազատ անկախ Հայաստան ունենալն է, իրենց հիմնական խնդիրը այդ իշխանության աթորին փակած մնալն է, սա է։ Դուք հիմա Թուրքիայի կողմից որևէ ազդակ չեք տեսնում, որ Հայաստանի նկատմամբ վերաբերմունքը կարող է փոփոխվել, չէ՞, որ աշխարհակահաղական իրավիճակն էլ է փոխված։ Ինչ է փոխված, իրենց ազդեցությունը մեծացել է, իրենք ոչինչ ունեն տալու այսօրվա պայմաններում, իրենք ոչ մի խթան չունեն ինչ որ բան իրենց գեցվածքից զիջելու, իսկ եթե իրենք իրենց գեցվածքից չեն զիջում, նշանակում է Հայաստանի հետ նախապայմաններով են խոսում, Հայաստանը պետք է որ նախապայմանները բավարարի, իսկ այդ նախապայմանները եթե բավարարի, մի բան էլ վրան գավելացնեն։ Խոսքը դրա մասին չէ, որ Թուրքիան պետք է շրջապագումը հանի, Թուրքիան բարդավոր է շրջապագումը հանել, եթե ուզում է, նվազագույն բանը, որ պիտի անի Թուրքիան, ցույց տալու, որ ինքը թշնամական վերաբերմունք չունի Հայաստանի նկատմամբ, կամ սկսել է փոխել իր թշնամական վերաբերմունքը, շրջափակումը առանցի, մենակ, առանց նախապայմանի, արդուն վեր գնանք, որ ասի, որ ես այլևս շրջափակման չեմ ենթարկել, Հայաստանը Թուրքիան կարող են բանակցել ինչ որ ռեժիմով, որովհետև շրջափակում անել չի նշանակում ազատ սահման է, ով ինչ ուզենա գանցնի գերտակա, ինչ որ ռեժիմ պիտի ստեղծվի, հարաբերության ինչ որ կարգ պիտի ստեղծվի, այդ կարգի շուրջ կարելի է երևի բանակցել։ Բայց ոչ թե հայկական կողմը փորձի ինչ որ բաներ անել, Թուրքիայից ինչ որ լսել ենք, ասել են, եթե Հայաստանը ինչ որ քայլեր ցերնարգի, մենք կարող է իրեն ընդգրկենք տարածաշրջանային ծրագրերում։ Ինչ են այդ քայլերը, իրենք ոչինչ չեն ասել, որ նախկին քայլերից հրաժարվում են, ընդհակառակը էլ ավելի առաջ են գնում իրենք եւ Ադրբեջանը, դեռ Հայաստանի Հանրապետության մի մասն են ուզում։ Թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանից մի կարծիք լսեցի, որ Թուրքիայի նախապայմաններին եւս մեկն է ավելացել։ Բացի ցեղասպանության հարցի ճանաչումից հրաժարումը, բացի Արցախի խնդիրը, նաեւ կա ճակերտներում Սյունիքի հարցը։ Եվ պատահական չէ, որ Սյունիքը գրավելու մասին բարբերաբար Ադրբեջանում հրապարակումներ են լինում։ Դուք եւս մտածում եք, որ Սյունիքի խնդիրը կարող է իսկապես առաջիկայում լուրջ դառնալ մեզ համար։ Բնական է, առաջիկայում չէ, այսօր լուրջ խնդիր է։ Այսինքն ինչ պիտի հարցակվեն, այդ ժամանակ լուրջ կլինի, խոսում է, բացի այդ խոսում է հարևան երկրի ղեկավարը, ուրեմն ինչի մասին է խոսում։ Նրանք մշտապես խոսել են, պարոն Մանուկ։ Չէ, մի քիչ շատ է հիմա, հիմա մի քիչ շատ է, թուրքալեզու պետությունների ինչ-որ ժողովի ժամանակ խոսել այդ մասին արդեն շատ է, արդեն շատ է, ինքն իր այսպես ասած մեզ ձախել են արևմուտքի մեր որոշ ճակերտյալ բարեկամները, որ դա ներքին սպառման համար է, սա է, նայ, լավ, հիմա սա էլ ներքին սպառում է, այսինքն թուրքալեզու պետությունների ժողով նախագահների մասնակցությամբ ներքին սպառում մի համար է, մենք չենք լսել, չենք իրավունք չունենք լսելու, բայց չենք լսել, այսինքն սրանից ավել չի կարող լինել ագրեսիվ հակահայ մոտեցում,
Եվ այս պայմաններում մերոնք այնպես են խոսում, որ կարծես երեք լուսնից են իջել եւ փորձում են հարց կարգավորել։ Այս մարտիկ իրականում տանելու են երկիրը առ ավելի վատ վիճակի, այդ որ իբր պատերազմ չլինի, սա չլինի, ընդհակառակը նման մոտեցումով շատ ավելի մեծ եւ պատերազմ կարող է լինի եւ ընդհանրապես տնտեսությունն էլ քայքայվի, երբ որ մենք այս ձևով անպատրաստից կփորձենք ինչ որ քայլեր ցնել։ Սփյուռքի կառույցների մոտ ո՞նց է ընկալվել այս հայտարարությունը։ Եվ հայտարարությունը առանձին հարց չի, Սփյուռքի միջհարկ կառույցների մոտ, հատկապես պատերազմի դատարից հետո, այսինքն նոյեմբերի 9-ի այդ երագոմ հայտարարությունը արդեն ընդհանուր շոկի վիճակ է ստեղծել, գա ընդհանուր վերաբահություն, որ մենք միշտ խնդիր ունեցել ենք Սփյուռքում, ասելու որ Հայաստանի իշխանություն եւ պետություն տարբեր բաներ են սովետական ժամանակից, այսինքն կարելի է մենք խորհրդային Հայաստանի իշխանությունների դեմ լինեինք, բայց խորհրդային Հայաստանի որպես այդպեսին դեմ չլինենք, բայց սա ընկալումը հասարակության լայն շերտերի մոտ խնդիր է, այսօր էլ նույնն է, սրանք վերջ, սրանք ինչ Հայաստան, ինչ հայաստանցի, այսինքն այս մտնոլորտը, շատ վատ մտնոլորտը ոմանց մոտ ստեղծվել է, մենք փորձում ենք դրա առաջ կառնել, որ սա Հայաստանի ինչ-որ քաղաքական շրջանակների վերաբերմունքն է եւ ոչ թե ամբողջ Հայաստանի ամբողջ ժողովրդի։ Այսինքն կարող են խնդիրներ ցակել Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ այս հարցերով պայմանավորված։ Իսկ կոնկրետ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հետ կապված ինչ է։ Արտահայտել է գարձիկը Սփյուռքի մեծամասնությունը, հատկապես 2009-ի Նրանք առավել ցավոտ պիտի վերաբերեն։ Այսինքն միանգամ արտահայտել են առավել եւս, հիմա էլ դեր այդ շոկը իսկապես խնդիր է, կարծում եմ շուտով մենք ավելի կոնկրետ նաև գլսենք որոշ կառույցներից տեսակետներ։ Պարոնան, հայ դատի հանձնախմբի համար ինչ խոչընդոտներ կամ խնդիրներ են ցակել այս հայտարարությունների, այս որոշումների հետ կապված, դրսում ինչպես է իրականացվելու հիմա գործունեությունը։ Տեսեք, սրանից առաջ այդ նույն ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ օգտագործվեց ինքը գործընթացի փաստը, որ ինչ որ գործընթաց կա, չխառնվենք եւ ինչ որ քայլերի չձեռնարկենք, որ չխանգարենք։ Դա ասեց Միացյալ Նահանգները, դա ասեց Մեծ Բրիտանիա, Միացյալ Թագավորությունը, դա ասեց Իսրայելը։ Եվ ուղղակի ասեցին, ասես հիմնավորում որպես ինչու ցեղասպանության ճանաչման ուղղությամբ կայլ չեն առնելու, այդ պատճառաբանությունը տվեցին։ Բարձր որ պատճառաբանությունը իրական պատճառ չէ, բայց այսօր էլ առավել եւս կարող է դա լինի, մանավանդ որ վստահ չեմ, որ արդեն սա էլ մի հատ ընդհանուր ծրագրի, այդ նույն արևմտյան որոշ պետությունների մասնակցությամբ, նախաձեռնությամբ մի հատ ընդհանուր ծրագրի մաս չէ։ Եվ դրա համար էի ասում սկիզբը, որ հենց ապրիլ 24-ին նախորդին հենց օրակարգ փորձել բարձրացնել, դա ինքնին դավաճանություն։ Կարծում եք ընտրական քարոզարշավի ժամանակ սա օրակարգային թեմա կլինի։ Ես կարծում եմ հիմնական, եթե երկու թեմա ասենք պիտի լիներ ընտրություններին, եթե ինչ որ գաղափարական պիտի լինի ընտրապայքարը, սա մի քիչ ընդհանուր կոնտեքստի մեջ պատերազմ, տեղահաղություն, այդ մոտավորապես այդ մոտեցումով պիտի լինի անպայման հարց, արդեն դարձնում են իրենք հարց եւ իրենք փորձելու են էլի խապել ժողովրդին, այն իմաստով որ տեսեք, արդեն քարոզչությունը այ պետական համագարկում գնացել է նույնիսկ վարչապետի առաջի հայտարարությունից առաջ, այսինքն երբ որ մեղրի դպրոցներում գսովորեցնեն կամ գխոսեն մեղրին, հատուկ եմ ասում, եթե մեղրի հասել են, ասում նշանակում ամեն տեղ նույնն են անում, որ այդ տարածները մերը չէին արդեն, ադրբեջանցիներն էին, հետ ենք տվել, ինչ կա որ, կամ եթե արդեն Թուրքիայի հետ ժամանակից համայնքներում կարոզչություն ա գնում, որ հավա թուրքերը կան, մեր գազարը կքնեն, չգիտեմ լոլիգը կքնեն, սա
հստակ կարոշչություն է, որ իշխանությունների կողմից տարվում է եւ իրականում խապում են։ Խապում են, որովհետեւ թուրքերը որ կան, մենք այլտեն գազար չենք ունենալու ցանելու, այսինքն մեր ցանած գազարը չի լինելու, որովհետեւ իրենք կբերեն, կտապեն, դամպինգ կկանեն եւ արդեն մեր գյուղատնտեսությունն էլ որ համեմատաբար լավ վիճակի մեջ ա եղել այս վերջին 15-20 տարիներին, դա էլ կգորի։ Ես Վրաստանի օրինակը հատուկ բերեցի, որ Վրաստանում ժողովուրդը մեզնից լավ չի ապրում։ Եվ դրա պատճառը հենց նույն թուրք-ադրբեջանական տանդեմից իրենց կախվածությունն է։ Այն վիճակը, որ իրենք ստեղծեցին իբր խուսափելու համար ռուսական ազդեցությունից, ընկել են անձրևից փախել են, կարգուտին են բռնվել, ավելի վատ են։ Բայց նոր-նոր իրենց մեջ ինչ-որ ուժեր անդրադառնում են, որ օրինակ Բաթումիում արդեն փողոք կար եւ այլն։ Հիմա էլ արգելք չկա, որ Թուրքիերը քան եւ միած ՍԲ-ը գրանցեն եւ Հայաստանի գեսը առնեն։ Դա մեկ տեսակ այսպես ասած ներխուժում է։ Մյուսը բացահայտ ներխուժում է, որ արդեն ավելի թելադրելով կլինի։ Պարոն Մանյան, 24-ին ընդառաջ ասում էին, որ չի բացառվում կամ կանխատեսումներ կային, որ միգուցե Բայդենը այս անգամ ի վերջո օգտագործի այդ ցեղասպանությունը բառը։ Ես ձեր հարցազրույցներից մեկում հանդիպեցի, որ դուք այդքան էլ հակված չեք, որ Սպիտակ տունը կփոխի իր մշտական։ Չկա երաշխիքը, մինչև չանի չի արվել։ Բայց ամեն դեպքում հնարավոր է Բայդենի իսկապես կամ ինչ կփոխի առհասարակ Բայդենի նման ձևակերպումը։ Չէ, Բայդենի ձևակերպումը մենք շատ բարձրացած ենք։ Սպիտակ տան բնագիչը ով որ է, այսինքն Միացյալ Նահանգների նախագահը, դենց չի կարող ոդի վրա ինչ-որ բան ասած լինի։ Դա պիտի լինի գործադիրի ընդհանուր քաղաքականության փոփոխություն։ Մենք Միացյալ Նահանգներում տեսնում ենք, որ օրենսդիրը քանիցս 73-74 թվականից առ այսօր, երբ որ արիտ եղել է, երբ որ գործադիրը թողել է, որ օրենսդիր իր տեսակետը արտահայտի, միշտ կողմ ա եղել, որ այո, Միացյալ Նահանգները ճանաչում է ցեղասպանությունը։ Բայց գործադիրը պետք արտուղարություն, Սպիտակ տուն, անվտանգության գարույցներ, ինչ-ինչ պատճառներով մերժել են, որ այդ կեցվածքը որտեղ է։ Ուրեմն, երբ որ նախագահը հայտարարի ինչ որ բան Միացյալ Նահանգներին, դա նշանակում է, որ վերջ, գործադիրն էլ իր կեցվածքը փոխեց։ Ոչ թե հայերի խաթեր այս տարի ասենք, տենց չի։ Ուրեմն, եթե Միացյալ Նահանգների գործադիր իր կեցվածքը փոխեց, դա կլինի ահավոր ճնշում Թուրքիայի վրա։ Հիմա կարող են էլի իմ քայլականներ հարցնել, բա Թուրքիան որ ճանաչի, ինչ կտա։ Այդքան եթե չեն գիտեր, չեմ ուզում բացատրել, բայց Թուրքիայի ճանաչումը իսկական խաղաղության սկիզբ կարող է լինի։ Առաջի քայլ։ Հանցագործ, եթե հարևանը հանցագործ է եւ հանցագործությունը ոչ թե ուրիշի վրա գործա, կոթե։ Այդ մարդու հետ չես կարող դու լավ հարաբերություն ունենալ, եթե ինքը իսկապես չզղջա եւ իր մեղքերի համար, այս դեպքում մարդկության թեմ հանցագործության համար, պատիժը չկրի, պատիժը հանտնստիլը չէ այս դեպքում, այլ պիտի իրապես ներողություն խնդրի, պետք է միջոցներ ձեռնարկի, որ իր երկրի ներսում այս մասին սովորացնեն, որովհետեւ տարածված է իրենց մոտ, այդպես չի, որ սա մի հատ բան էր եղավ վերջացավ, ուրիշների դեմ էլ օգտագործել են, մինչև այսօր էլ հնարավորություն ունենան ուրիշների վրա գործադրել։ Ուրեմն պետք է, որ իրենք այս ընդհանուր հոգեվիճակից դուրս գան եւ ի վերջո հանցնարու լինեն, որ չեն անելու, փաստով, գործով ցույց տան, որ չեն անելու եւ ի վերջո հադուցում։ Հադուցում Հայաստանի Հանրապետության, հադուցում հայ ժողովրդին։ Այս բոլորը եթե չարվի, մնացած խաղաղությունը շատ խապուսիկ, խարխուլ իրավիճակ է եւ դա մեր գարուցողական լալ չլինել չլինելով ոչ սկսում է, ոչ վերջանում է։ Մենք եթե չենք հասկանում, որ Թուրքիայի քաղաքական մտածողության մեջ մենք գոյություն չունենք որպես անկախ պետություն եւ իրենք ամեն ինչ պիտի անեն, որպեսզի մեզ իրենցից կախյալ դարձնեն, նշանակում է անընդհատ սխալվելու են։ Սա նոր գաղափար չէ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում Լևոն Դերպետրոսյանի ժամանակ էր մի քիչ շրջված նրանց իշխանությունը, ասում էր, մեր պաշտպանվածությունը մեր անպաշտպանվածության մեջ է։ Հիմա էլ անտշնամանք բառն է կամ չտշնամանք բառն է գործածում են,
Այսինքն այս մտայնությունը արդեն իսկապես իր փորձը ապրել է, վերջացել է այդ նույն Լևոն Դերպետրոսյանի իշխանություններ, որ ի վերջո Թուրքիային դեսնելով որպես Հայաստանի անվտանգության գլխավոր սպառնալի, ինքն էր, որ Ռուսաստանի հետ բազայի հարցում բանակցեց. Այս մտամարզանքները, փորձերը անիմաստ են, բայց ես ասեցի սկզբից, սա այլևս ոչ մտամարզանք է, ոչ փորձ է, սա դավաճանություն է, ուրիշ ձև կարելի չէ բացատրել. Այսինքն, եթե այս մարդիկ այդքանն էլ չեն դեսել, չեն հասկացել, նախ այդ իմաստով եթե այդպեսին ուրեմն կորչ չունեն, իսկ եթե հասկացել են ու անում են, դավաճանություն է։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս Հոյդա բյուրոյի Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Իրոմանոյանն էր։